Ահա, վերադարձանք, շարունակում ենք Առավոտ լուսոն, շարունակում ենք խոսել հետաքրքիր ու կարևոր թեմաների մասին եւ հիմա ներկայացնելու ենք ձեզ հերթական նմանատիպ թեման, խոսելու ենք Maroc White Dreams սոցիալական ձեռնարկության մասին, որը գործում է Լուս աղբյուր գյուղում։ Փակագծերը հիմա դեռ շատ չենք բացի եւ կթողնենք, որպեսզի մեր հյուրը ել ավելի մանրամասն ներկայացնի, թե ինչով է զբաղվում։ Որովհետև մեր տաղավարում է Maroc սոցիալական ձեռնարկության հիմնադիր Մերի Գրիգորյանը։ Ողջույն Մերի։ Ողջունում ձեզ, բարի լույս։ Շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզ այս հրաշք առավոտը ձեզ հետ դիմավորելու համար, Գարնանային։ Շնորհավոր մեր բոլոր կանանց միամսյա կնաև։ Սիրո միանում ենք նաև շնորհավոր ենք նաև եւ ձեզ եւս շնորհավորում ու սկսենք ամենասկզբից։ Ինչպես, ինչու որոշեցիք, որ պետք է Maroc-ը ունենա երկար տարիների կյանք եւ սկսեցիք այս հիմնադիրը դառնալ այս բիզնեսի սոցիալական ձեռնարկության։ Նախ նշեմ, Maroc-ը այս գաղափարը սկսվել է հայրիկս այս գործը իսկ սկզբանե արել է երկար տարիներ եւ ես այս ձեռնարկության շարունակողն եմ։ Maroc White Dreams սոցիալական ձեռնարկությունը հիմնադրվել է 2023 թվականի ապրիլի 8-ին եւ այսօր ես հպարտորեն կարող եմ ասել, որ հաջողված սոցիալական ձեռնարկություն է, ինչու, որովհետեւ իր շուրջը համախմբել է մի ողջ համայնք Լոռու մարզի սպիտակ խոշորացված համայնքում հիմնելով սոցիալական ձեռնարկություն, գունավորելով մարդկանց կյանքեր եւ ոչ միայն այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը, այլ նաեւ մի ողջ համայնքի երեխաների կյանք։ Մենք արտադրում ենք գիպսե արձանիկներ, որոնք գունավորվում են եւ կենթանանում են երեխաների ձեռքերում։ Որոնց նմուշներից մեկը նաև մեր սեղանին է եւ շնորհակալ ենք նաև նվերի համար, որովհետեւ այստեղ տառերով փոքրիկ գեղեցիկ առավոտ լուսո ունենք։ Զրույցի ընթացքում ես էլ կփորձեմ նաև գունավորել այս տառերը, նաև մեր հեռուստադիտողները տեսնենք վերջում ինչ կստացվի։ Ինչ կստացվի։ Ես կարծում եմ, որ վստահաբար կստացվի քեզ։ Կարող ես այսպես կամած արդեն անցնել գործի, ընտրել ճիշտ գույները եւ սկսել ներկել, այո։ Կապույտ գուցե կամ նարնջագույն, արևոտ։ Դեղին եւ կարմիր, այսպես ավելի արևոտ։ Ավելի արևոտ է, որպեսզի տրամադրություն լինի։ Շատ լավ։ Խոսենք անցնող տարվա մասին, ինչ ծրագրեր է իրականացնել ձեռնարկությունը։ Մեր սոցիալական ձեռնարկությունը նախ ասեմ, որ մասնակցում է շատ բարեգործական ծրագրերի, անցած տարում մենք մասնակցել ենք բազմաթիվ բարեգործական ծրագրերի, շատ կարևորում եմ մինչ համայնքային կապը, երբ որ Maroc-ը որոշում է խելահեղ ինչ-որ մի ծրագիր իրականացնել, կողքին կանգնում է համայնքը, համայնքապետարանը եւ աջակցում է ամեն կերպ, որ այդ ծրագիրը իրականանա եւ ամեն տարի արդեն որոշել ենք, որ այս տարի մոտ 5 գյուղերում, որոնք որ իսկապես ունեն դրանց կարիքը, իրականացնենք նման ծրագրեր, որտեղ մենք կներկենք, կուրախանան երեխաները եւ մի ամբողջ օր կլինեն Maroc-ի հետ։ Մեր գյուղում իրականացրեցինք մի շատ հետաքրքիր ծրագիր, որը կոչվում էր երեխաները ներկում են գիպսե արձանիկներ, բայց մեր երեխաները այդ օրը 1-ից 100 տարեկան երեխաներն էին, շատ հետաքրքիր միջոցառում իրականացրեցինք եւ մի ողջ համայնք այդ օրը ուրախանում էր եւ գունավորում էր եւ նման ծրագրեր իրականացնելու ենք նաեւ տարբեր գյուղերում։ Խոսենք նաև թիմի մասին, ովքեր են ստեղծում այս գիպսե արձանիկները եւ այս ողջ փաթեթը Maroc-ի։ Շատ լավ։ Գիպսե արձանիկները արտադրման process-ը արդեն իսկ ինքը թերապևտիկ process է արտադրման։ Մեր արտադրամասում աջակցում են տարբեր առանձնահատկության պայմաններ ունեցող երիտասարդներ, արտադրում են եւ մինչդեռ մեր արտադրանքը կհայտնվի երեխաների ձեռքերում, Սպիտակ համայնքի բազմամասնագիտական թիմը տարածքային աջակցման կենտրոնի մի հատ այս արտադրանքը թեստավորում են եւ հասկանալու թե այս արտադրանքի ուժեղ եւ թույլ կողմերը մենք քննարկում ենք եւ նոր հայտնվում է երեխաների ձեռքերում։ Իսկ ինչու հենց որոշվեց նմանատիպ բան արտադրել, այսինքն ինչու հենց գիպսե արձանիկներ եւ որքանով հենց այս ամբողջ ներկելու գործընթացը, որով հենց հիմա շատ տարված եմ անեն։ Շատ հաճելի գործընթաց է։ Այ կարծում ես արդեն իմ հարցին պատասխանեցի կարծես թե։ Ինքը շատ կարգավորում է նյարդային համակարգը, կապ չունի տարիքային սահմանափակում չունի, կարգավորում է նյարդային համակարգը, զարգացնում է մանր մոտորիկան, երևակայությունը,
Ինչպես նաև սովորում ենք տառերը, թվերը, արձանիկները մեր 1000-ից ավել արձանիկներ ունենք տարբեր կենդանիներով, տարբեր արձանիկներ են, որի ընթացքում երեխան անմիջապես անվանում է տվյալ արձանիկին, այսինքն ինքը միանգամյա չէ, այլ նրա շուրջ կարող են ստեղծել հեքիաթներ եւ ստեղծագործել։ Իդեպ նշեմ նաև շուտով թողարկելու ենք Թումանյանական հեքիաթները, այսինքն ունենալու ենք հենց Թումանյանի հեքիաթ որը որ երեխան ներկելով կսովորի հեքիաթը, կզարգանա խոսքը, կգունավորի եւ նաեւ կճանաչի գույները, կտարբերակի եւ ինքը շատ թերապևտիկ հատկություն ունի։ Գիտենք նաև համագործակցությունների մասին, թե որքանով է օրինակ համայնքը ոգևորված եւ աջակցում, խոսենք նաև թե ինչ առաջիկա պլաններ ունեք համագործակցությունների տեսքով, հատկապես կրթական նախակրթարանների, դպրոցների հետ, որովհետեւ հիմա օրինակ մեր առաջ այբենարանն է դրված։ Ես սկզբանե նշեցի, որ մրուգի յուրաքանչյուր գաղափարի կողքը կանգնած է համայնքը, համայնքապետարանը, ով մի փոքր գյուղում հիմնելով սոցիալական ձեռնարկություն, դա արդեն մարդկանց տալիս է հնարավորություն, այսինքն ոգևորելու, գյուղում ապրելու համար, արարելու, ստեղծագործելու, եւ ես վստահ եմ, որ յուրաքանչյուր համայնքում կարող է լինել նման ձեռնարկություններ, կապ չունի հենց անմիջապես արտադրական առավոտը վերջացրեցի արտադրական process լինի կամ յուրաքանչյուր գյուղ ունի շատ հետաքրքիր պատմամշակութային ժառանգություններ եւ կարող են վերհանել եւ ստեղծել մի հետաքրքիր սոցիալական ձեռնարկություն եւ դա կլինի եւս մեկ հետաքրքիր սոցիալական ձեռնարկություն, որը նաեւ կնպաստի զբոսաշրջությանը, հա, կարող եմ այդպես ասել։ Մենք համագործակցում ենք մանկապարտեզների, զարգացման կենտրոնների, դպրոցների, ինչպես նաեւ տարբեր կրթարանների հետ եւ ձեռք բերելով մեր արտադրանքը առաջին հերթին ես ասում եմ մի հատ իրան այս արտադրանքը թեստավորենք, հա, իր ուժեղ եւ թույլ կողմերը, դրանից հետո մենք ունենում ենք ավելի սերտ համագործակցություններ, մրուգի հեռանկարները իրենք նոր մի տարվա գործունեություն է, բայց վստահաբար ասում եմ, այն ինչը որ դրել ենք մեր առջև 3 տարվա հետ կապված, մենք դա հաղթահարել ենք 1 տարում, մեր թիմը շատ ուժեղ է, ես երբ որ ասում եմ թիմ, չեմ ասում միայն ես, այլ դպրոցները, մանկապարտեզները, համայնքը, գյուղացին, բոլորը հենց այս ծրագրի մեջ են։ Ես շատ եմ կարևորում նաև կրթությունը, այսինքն յուրաքանչյուր գործ սկսելուց առաջ կարևորում եմ կրթությունը եւ բազմաթիվ կրթական ծրագրերի մասնակցելով կրթական ծրագրերի եմ մասնակցել եւ դրա հիման վրա այսօր ունենք սոցիալական ձեռնարկությունը մեր, որը հուսով եմ այն առաքելությունը, որ ունի, կկատարի։ Կարծում եթե այնինչ իսկապես եւ ի սկզբանե նախատեսել եք, որ պետք է 3 տարում այդ ամենին հասնենք, հասել եք արդեն 1 տարվա ընթացքում, դա իհարկե հրաշալի ցուցանիշ է ցանկացած ձեռնարկության եւ ցանկացած գաղափարի համար, եւ տեսնում եմ նաեւ, որ սեղանին այբենարանից բացի կան ինչ-որ այսպես փոքրիկ պայուսակներ, հետաքրքիր է թե դրանց մեջ ինչ է։ Մենք շատ ենք սիրում նվիրել եւ այսօր ձեզ համար բերել ենք նվերներ, կան 2 փաթեթ, աղջիկների եւ տղաների համար նախատեսված։ Ձեր արձանիկներ ենք ներկելու։ Ծանր աշխատանքային օրվա վերջում բոլորս հոգնած, հա, գնում ենք տուն, կարող եք ներկել եւ այն, որ միշտ ասում եմ թերապևտիկ հատկություն ունի, զգաք անմիջապես դուք, թե ինչքան ինքը ազդեցություն է ունենում մարդկանց կյանքում։ Իդեպ մայրիկների մտավախությունը միանգամից կարող ենք փարատել, ասելով, որ այս ջրաներկերը շատ արագ չորանում են եւ այստեղ այնտեղ չեն կարող երեխաները նկարել։ Ես նաև դիտարկում եմ, որ ինքը շատ լավ հնարավորություն է գոնե օրվա ընթացքում 1 ժամ կամ լավ 1.5 ժամ գadgetներից դուրս հանել երեխաներին, ներկելով, նպաստել, թեկուզ մի փոքր ներդրում ունենա մրուկը գadgetներից դուրս հանելու համար երեխաներին։ Դե ինչ տեսնում ենք, որ իսկապես հաջողեց մանրը, ստացվեց հրաշալի առավոտ լուսո, հիմա վստահ եմ, որ մեր հեռուստադիտողները եւս կտեսնեն։ Ձեզ իհարկե պիտի շնորհակալություն հայտնենք նման հրաշալի նախաձեռնության համար եւ հաջողություն մաղթենք, հուսալով, որ բոլոր այն նպատակները, որոնք ձեր առջև տրված են, իհարկե կիրականանան այնպիսի սամ ժամկետներում, ինչպիսին հենց այս վերջին ձեր նկարագրած դեպքն էր։ Մի բան էլ հավելեմ, մենք ասում ենք, որ աշխարհը գունավորում են երեխաները եւ եթե
մտախաղացում ունես հետաքրքիր ձեռնարկություն հիմնելու եւ այդ ձեռնարկության հիմքերը արդար են, մաքուր են, ինձ թվում է բոլոր այդ ձեռնարկությունները կհաջողեն։ Մենք հստակ մտքին աջակցում նաև շնորհակալ ենք անչափ ձեր գաղափարը իրականություն դարձնելու եւ շատ շատերին վստահ ենք ոչ միայն օգնելու, այլ նաև այս լուսավոր ու պայծառ գունավոր գաղափարով վարակելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք անչափ։ Շնորհակալ ենք նաև քեզ մանե այս հրաշալի փոքրիկ կարելի ասել ինստալացիան ստանալու համար արվեստի շնորհակալ ենք սելի հեռուստադիտողներ, մենք էլ շարժվենք առաջ։